Ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Սամվել Հովանիսյանը շարունակում է ճանապարհային ոստիկանության տարածքային ստորաբաժանումներ կատարվող աշխատանքային այցերը։ Ոստիկանության պետի տեղակալի հերթական այցելությունը ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի երկրորդ վաշտ էր։ Այստեղ ևս հանդիպում քննարկման ընթացքում ոստիկանության պետի տեղակալը հերթական անգամ անդրադարձավ կարևոր խնդիրներից մեկի՝ ոստիկանության ծառայողների կողմից բնակչության հետ տարվող աշխատանքներին, խոսեց հասարակություն ոստիկանության կապի ամրապնդման գործում ճանապարհային ոստիկանի ունեցած ամփոխարինելի դերի մասին։ Սամվել Հովանիսյանը խստագույնս պահանջեց առավել բարեկիրթ ու բարեհամբույր լինել քաղաքացիների հետ հարաբերություններում։ Հանդիպման ընթացքում անդրադարձ եղավ և մանրամասնորեն քննարկվեցին ճանապարհային ոստիկանի մասնագիտական գիտելիքների ամրապնդմանն ու գործունեության արդյունավետության բարձրացմանն ուղված հարցերը։ Խոսվեց անապահ լուծումներ պահանջող խնդիրների մասին, որոնք ուղված են ճանապարհատրանսպորտային պատահարների և վրաերթերի թվի նվազեցմանը։ Ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակում նույնպես ոստիկանության պետի տեղակալը խորհրդակցության մասնակիցներին ներկայացրեց ճանապարհապարեկային ծառայության տեսուչի մեթոդական ուղեցույցը և կարևորեց ձեռնարկի նշանակությունը քաղաքացիների հետ հարաբերությունների կարգավորման ու ծառայության ճիշտ կազմակերպման գործում։